Բարձր սարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես ներողություն եմ խնդրում թեմայի չեղվելու համար, բայց համոզված եմ, որ այս ինֆորմացիան կարևոր է ու պետքա որ մեր հայրենակիցները իմանան։ Ուրեմն վերջին շրջանում ու հատկապես նաև վերջին օրերին կրկին շատ աշահարպում է պարգևավճարների թեման։ Մենք մի քանի օր արդեն բյուջեի քննարկումների մեջ էինք և ես այդ առիթը օգտագործելով ֆինանսների նախարարին խնդրեցի հստակ տեղեկատվություն ներկայացնել, թե 2020 թվականին ինչ ծավալի պարգևավճարներ են բաժանվել պետական կառավարման համակարգում։ Կհիշեք երևի, որ ներկայացվում է, որ պետական պաշտոնյաները 2020 թվականին ստացել են մոտ 120 միլիոն դոլարի պարգևավճարներ։ Ես ինքս հայտարարել եմ, որ այդ թիվը սուտ է և կոչ եմ արել նման թիվ հայտարարողները հիմնավորեն, հիմնավորումներ չեն հնչել ու այսպիսի բաներ էին ասում, միգուցե 120 չի, 119 դա ինչ էականը։ Հիմա ես ներկայացնում տվյալները ու կխնդրեմ լրատվամիջոցները նույնպես, եթե շահագրգռեն հանրությանը օբյեկտիվ ինֆորմացիա հասցնելու հարցում, այս ինֆորմացիան տարածեն։ Ուրեմն 2020 թվականին պետական կառավարման համակարգի աշխատավարձի ֆոնդը կազմել է 65.5 միլիարդ դրամ և բաժանվել է մոտավորապես դրա 30% չափով, 22 միլիարդ դրամի պարգևավճար, այսինքն 45 միլիոն դոլար։ Ընդ որում, այս գումարի մեջ մտնում է նաև հարկերը, եթե հարկերը հանում ենք, ստացվում է մոտ 35 միլիոն դոլար։ Ընդ որում, այս գումարը բաժանվել է ոչ թե պետական բարձրաստիճան պաշտոնյաներին, այլ բաժանվել է 20,000 պետական ծառայողներին։ Այնպես որ այդ մանիպուլյացիան, որ պետական բարձրաստիճան պաշտոնյաները պարգևավճարներով չգիտեմ ինչեր են արել, այս թվերը կարծում եմ բավարար է, ես կես րոպել հա ավել խոսեմ, եթե մեկ աշխատողի հաշվով ենք նայում, յուրաքանչյուր աշխատողի միջին հաշվով ամսական պետական ծառայողի սկսած գրադարանների, արխիվների, չգիտեմ այլ կառույցների աշխատողներից ամսական միջինը 90,000 դրամ պարգևավճարը բաժին ընկել, եթե հարկերը հանենք մոտ 70,000 դրամ։ Ուզում եմ նաև ասել, որ նախկինում էլ այդ համակարգը այսպես թե այնպես գործել է, որոշ կառույցներ ունեցել են արտաբյուջեներ, որոշ կառույցներում բաժանվել են պարգևավճարներ միշտ, օրինակ ֆինանսների նախարարությունում, և այս գումարները, եթե իրականությունը հայտարարողը մի քանի անգամ շեղվում են, ես եւս մեկ անգամ կոչ եմ անում, որ այն մարդիկ, որոնք այսպիսի հայտարարություններ են անում, կամ հիմա կրկին հիմնավորեն ու ապացուցեն, որ այս թվերը սխալ են, կամ ներողություն խնդրեն հասարակությանը մոլորեցնելու համար։ Շնորհակալություն։ Վահագն Ալեքսանյան։